Այժմ պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ, լեզվի տեսչության աշխատողը եւ մի քյարթու տղա ավտովթարի են ենթարկվում։ Դիմավորեք տղաներին։ Չեղավ ավտոս։ Աստված իմ, երբեմնի մեքենաս վերածվեց երկաթյա ջարդունի։ Արես ինչ ձև ես քշմարա դեմըդ նայ այդ։ Դու լուսապորի ալ կարմիրը չես տեսնում գունակույտ։ Ինչեր ես խոսում, ինչ ես ասում։ Դու ինչեր ես խոսում, երիտասարդ բան չեմ հասկանում քո լեզվից։ Արա մորը սրվ զանգում եմ ապա։ Ես զանգում եմ ապա։ Ալո։ Աղբերս պլյանի գլուխ ավտո բան է եղել, ավարիա է եղել, եկեք։ Բարև ձեզ, վթար է տեղի ունեցել նախագծի գլխուղեղում։ Ժամանեք։ Բարև ձեզ, ինչ է եղել։ Բարև ձեզ, պարոն։ Բարև ձեզ։ Դոբրե, աղբերս։ Դոբրե, ինգեր ջան։ Դուք այս երիտասարդի լեզվո մտածողությանը տիրապետում եք։ Գիտեք ինչ, մեր աշխատանքի բերումով մարդկային տեսականու յուրաքանչյուր նմուշի հետ առնչվում է ապայի աշխատակիցը, այո, հասկանում եմ նրան։ Ախպերս, դու ես դոձիկի խոսածածը հասկանում ես։ Ենգիր ջան, գործի մեջ իշ ջուրի մարդ ասես ռաստվում է ցավը տանը։ Այո, պարկասը կթարգմանես, տենը ինչ ա։ Ես ձեզ կթարգմանեմ, եղբայր խնդրում եմ ասեք, թե ինչ է եղել, աղբերս մետ ասա տենամ ինչ ա իլ է։ Այո, աղբերս, Սվետաֆորի տակ մետ յաշիկի հետևը կանգնած է, յանի ասի ավգոնան է, սա խարնվա վիրար ենք է։ Եավ է, հետո դուք ասեք։ Դիմացի լուսապորի տակ արկը գերկայանել։ Այո։ Այն հետև մեր հերոսը փորձեց վազնանց կատարի և այդ պատմությունը եղավ։ Հետո աղբերս։ Որ հետո ես իմ որտեղից դեմս մի հատ տրակտոր է լավ աղբեր։ Վայ հորս արը, հետո եղբայր։ Ինչ որ մի տեղից եկավ մի հատ ինքնաբրբրթիչ։ Եվ շահոնակ ես պատմությունը։ Հետո աղբերս։ Որ հետո ես իմ որտեղից ես իր մաշնով քաշեց վրս ես խլյուպիկը արա։ Ինչ որ բան ասաց ինձ։ Նա ասաց, որ իր մեքենայի դեմը հատեց Պապկա թմբիրը։ Ասում ենք վիրավորանքների, եթե ասում ենք վիրավորանքների, ես այստեղ մարդա բրթոշ կկառուցեմ։ Ասում ես այստեղ գիլդիմ եմ շինելու։ Արա մունա չգաս այ եղո։ Ձայնի դելևեջները չբարձրացնես, եղիշ է։ Չհասկացա, ուրեմն ես եմ մեղավոր, իմ մեքենան սարքին էր, դա նրա անվակոշիկներն էին ցնցոտի։ Ասումա դու ես մեղավոր աղբեր, կալոցքի կտամ աշացել է։ Արա դու լրիվ ջարմա ես արա։ Դուք հանկարծափաթաթուկ եք։ Ես ուղղակի չեմ հասկանում հիմա ինչ պետք է աներ, նրա պատճառով իմ դիմամասն է հոսել։ Աղբեր, քո պատճառով պերեդոկը թափի։ Այնուհետև մեքենաս այնպես աղճատի, որ ոչ մի թափքաբան ուղղակի չճանաչի, որտեղ մեքենաս վերածվել է ծվեն-ծվեն եղած առարկայի։ Աղբեր, ու քո պատճառով էս մարդու մաշնենը նես ծբխվի, որ Լյուբոյ Խադավիկ ասի էսի ռասկուլաչիտի Աբրանկա։ Եվ եթե այսքանից հետո այսպես է լինելու նրա տոնը, ես ուղղակի կվերջույթեմ ձեր կրծքավանդակին։ Քացով կիշնեմ դոշիտ։ Արած ես գազից բալոնչիկը կպզստեմ աշկերիդ, արա։ Նա պատրաստվում է պատիճավոր պղպեղի լուծամզված կօգտագործել։
Այդ դեպքում ես կօգտագործեմ իմ հոսանքա ցնցա ընկճախտային զենքը։ Պետք չի էլեկտրաշոկ, եկեք ավելի լավ է մի հատ ուրիշտեղ հանդիպենք եւ այս հարցը լուծենք ընկեր։ Եկեք այդպեսով, եթե դուք եք ասում, վաղը հանդիպենք։ Ջերմա հոսանքա գործարանի շրջակայքում։ Տեցի կրուկ վաղը տենանք իրար ընկեր։ Հետո տենանք այդտեղ էս պրոբլեմ չունեմ ու դու վաբշե գիտես ես ով եմ արա։ Ես կասկածի բուլդոգի բարեկամն եմ այդ աղա։ Օնա ընդհանրապես խնդիր չունի, նա Սանդրա Ջրվերցի ցլաշանն է բարեկամ։ Օ՜, այստեղ կրանքը բարձրացավ երթուղային։ Ասում եմ, այստեղ դամի թարփոնեք ես բարձր մտածում եի, դա պետք չէ։ Արա լսի ոբշը ինչ եմ ասում։ Կարող չէ թաթարախի փողերս կբերես։ Ասում եմ, ուրեմն, օրի բառը չգիտեմ ոնց է թարգմանվում։ Որը թաթարախի։ Թաթարի։ Կներեք, բայց թաթարախի բառը ես չգիտեմ։ Զանգեմ տեսություն թող թարգմանեն։ Զանգեք, ինձ էլա գործի մեջ պետք գալիս։ Օլո։ Օրմինե։ Օրֆինե դուք եք, Օրֆինե։ Օրֆինե, խնդրում եմ, ինձ ասեք, ինչ է նշանակում թաթարախի։ Ինչպես է թարգմանած չկա, Օրֆինե։ Լավ, այդ դեպքում թարգմանեք թաթարախի բառը եւ ինձ թաթարախի զանգեք, լավ։ Լավ, ես առաջարկում եմ ոստիկանություն կանչենք։ Արա ախպերս, ախպերական գայ մայ չկանչենք, մանչենք, էլի։ Նա ասում է, եղբայրաբար եկեք ճանապարհային ոստիկանություն, մանապարհային ոստիկանություն չհազանգենք, մահազանգենք։ Ոյ, մի վարքան ինձ զանգարում է, Օրֆինեն։ Օրմինեն։ Օրֆինեն, Օրմինեն չի։ Այո, լսում եմ, Օրֆինեն։ Դուք ուղղակի գենիուս եք։ Դուք ուղղակի գենիուս եք։ Թարգմանել են բառը։ Ուրեմն շատրություն տիկնակ եք բառնակ, այսուհետ թաթարախի բառը հայերենով կլինի թաթարախաբարո։ Ինչ լավ է, թաթարախաբարո։ Այ դզես։ Ամպես որ թաթարախաբարո, խնդրում եմ մեքենաս վերակառուցեք։ Արագ մեքենան կառուցեք։ Նա վրթոված է։ Ես եմ վրթոված։ Կրիա! Արա քեզ խելոք պայայ աչկարի կարա։ Այ ակնոցա կրիկ։ Գնա գոչիր վարսապատտուկ։ Իջի գուջի բիգուջի։ Արա! Արու! Գիտեք, դուք ճշմարտությունից շեղվել եք։ Դուք ճշմարտությունը խեղաթյուրում եք եւ իրոք որ ամբարտավան ոսկլտոցը արդեն դիմում է դեպի հանճարեղ ոդիսականությանը։ Դու բլթսնում ես, ընկեր։ Ուրեմն լսի ինչ եմ ասում։ Ինչքան բան վարի ես տվե, այդ սախ բերելու ես, եղավ։ Ցապկի պաչևնիկը վարյա գնացել։ Կարդանի բոլդերի կդրել, կարդանը ծռել է։ Չեմ ասում յուղի ցիցիկից յուղերը փրփր մախը։ Ռադիատորը ծակվել է։ Ռամը ծռել է, ստոյկիկը ջարդվել է։ Եղավ այդ սախ կբերես, արա։ Ինչ ասաց։ Նա ասում է Աննասունի մեկը կբերես կսակես արա տաղում աշնեն։ Լսում ես արա։ Շնորհակալություն այսօր այսքանը, կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից։ Thank you.